Այժմ քննարկում ենք կառավարության կողմից ներկայացված պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին եւ գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկույցով տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Վաչե Տերտերյան։ Բարև ձեզ, ազգային ժողովի մեծագույն նախագահ, նախագահություն, պատգամավորներ, ազգային ժողովի ուշադրությանը ներկայացվում է պետական տուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին եւ գույքի նկատմամբ իրավունքների պետական գրանցման մասին Հայաստանի Հանրապետության օրենքներում լրացում կատարելու մասին նախագծերը։ Այս նախագծերը բովանդակությամբ վերաբերվում են համայնքներին արտոնություն տրամադրելուն կապված ինքնակամ կառույց հանդիսացող շինությունների մասնավորապես ավելի մեծ տարածում ունեցող ավտոտնակների նկատմամբ սեփականության իրավունքի գրանցման եւ այդ գրանցման հետ կապված պետական տուրքի վճարների գումարները տարաժամկետելու 2 տարով երամսյակային պարբերականությամբ ամեն հերթական երամսյակում 1/8 չափով վճարելու հետ։ Խնդիրը ինչով է պայմանավորված։ Մենք գիտենք, որ համայնքներում ցավոք սրտի եւ հատկապես խոշոր համայնքներում ունենք բավականաչափ թվով հազարավոր ապօրինի շինություններ եւ գույք, որոնք որ մեր օրենսդրությամբ եւ իրավական կարգավորումներով համարվում են սեփականությունը այն սուբյեկտների, որոնց պատկանում է հողը, եւ այս գործընթացը կանոնակարգելու համար մեր համայնքային իշխանությունները պիտի կարողանան այդ գույքերը որպես համայնքային սեփականություն գրանցել, որպեսզի հետո կարողանան պատշաճ տիրապետել, նույնիսկ քանդել կամ, չգիտեմ, ինչ որ ձևի տիրապետել։ Մեծ հաշվով այս պահին գոնե կարելի լինի տալ վարձակալությամբ սահմանափակ ժամկետով, որպեսզի հետո կարելի լինի այդ գույքերի հետ որոշակի կամ հողերի հետ որոշակի գործառույթներ իրականացնել։ Հակառակ պարագայում համայնքները ամեն կոնկրետ սուբյեկտի հետ ընկնում են դատական պրոցեսների մեջ, որոնք երկարատև են եւ շատ դեպքերում ոչ արդյունավետ։ Մի գնահատական կարող եմ ուղղակի պատգամավորների հետ համար հնչեցնել, որ Երևան քաղաքում մենք ունենք այսպիսի հաշվառում ու գնահատական, որ առկա են շուրջ 35,000 գույքեր։ Եթե պատկերացնեք այդ 35,000 գույքերը ինչ որ ինտենսիվությամբ համայնք սկսի գրանցել որպես համայնքային սեփականություն, ապա այն 26,000-ները, որոնք պայմանավորված են պետական ռեգիստրում գրանցելու եւ տուրքերի հետ 25,000 + 1,000 դրամ էական ծանրաբեռնվածություն կարող է լինել համայնքային բյուջեների վրա։ Իսկ եթե մենք այս տարաժամկետումը տալիս ենք, արտոնությունը տալիս ենք, ապա համայնքները կարողանան այդ ֆինանսական ծախսերը համաչափ բաշխել 2 տարվա մեջ եւ դրան զուգահեռ նաեւ այդ գույքերի տնօրինման, տիրապետման կամ վարձակալության տրամադրման շնորհիվ ապահովել հետադարձ ֆինանսական հոսքեր, ինչը բյուջեները կդնի ավելի հարմարավետ իրավիճակում։ Սա է երկու օրենքների բովանդակությունը։ Մենք գտնում ենք, որ սրանով կխթանենք կամ ավելի հեշտ կդարձնենք համայնքային իշխանությունների համար ապօրինի շինությունների հետ օրենքով նախատեսված եւ իրենց իրավասություններում գտնող գործառույթների իրականացումը, ինչը կբերի հնարավորության մեծացման ավելի պատշաճ այդ լիազորությունները իրականացնելու։ Շնորհակալություն։